Առողջապահության նախարարությունը տարեց տարի անվճար դեղապահովման մակարդակի բարձրացման ուղղությամբ է շարժվում։ Տրամադրվող դեղերի ցանկը պարբերաբար վերանայվում է, ընդլայնվում, ընդգրկելով առավել արդյունավետ, նոր ու ժամանակակից դեղամիջոցներ։ Դեղապահովման բյուջեն 2021 թվականին ամբողջությամբ սպառվել է։ Հավելյալ միջոցներ են տրամադրվել պոլիկլինիկաներին ու ամբուլատորիաներին հավելյալ դեղամիջոցներ ձեռք բերելու համար, ու արդյունքն արդեն տեսանելի է։ Ինչքան որ բարձրանում է դեղերի ապահովման մակարդակը, այնքան նվազում է այդ հիվանդություններից մահացության ցուցանիշները։ Չարորակ նորագոյացությունների բուժման համար անհրաժեշտ դեղերն են 2021-ին անվճար կարգով տրամադրվել քաղաքացիներին, այդ թվում թմրամիջոցներ, ցավազրկող դեղեր։ Անվճար են տրամադրվել նաև շաքարային և ոչ շաքարային դիաբետի, երիկամային անբավարարության համար անհրաժեշտ դեղերը, այդ թվում ծրագրային հեմոդիալիզի համար։ Անվճար դեղեր են հատկացվել նաև հոգեկան հիվանդությունների ախտանշաններ ունեցող, անհաս նորասնային շնչառական խանգարումների ախտանշաններ ունեցող, ինչպես նաև հիպոֆիզային գաջաճություն ու հեպատիտ C հիվանդության ախտանշաններ ունեցող շահառուներին։ 2021 թվականին ձեռք են բերել մոտ 58 անվանում դեղեր, 2022 թվականին արդեն այդ դեղերի անվանացանկը վերանայվել է և ընդլայնվել է և դարձել է շուրջ արդեն 65 անվանում։ Փոփոխությունները տեղի են ունեցել մանկական օնկոհեմատոլոգիական դեղերի անվանացանկում։ Դրա ընդլայնման շնորհիվ այս տարի հնարավոր է դարձել ավելի ամբողջական բուժում տրամադրել երեխաներին։ Բացացել է և ապրելության ցուցանիշները և նաև բուժման արդյունավետությունը բավականին բարձր կլինի։ Ամբողջությամբ 100%-ով իրականացվել է շաքարային և ոչ շաքարային դիաբետիկ շահառուներին հակադիաբետիկ հաբերի տրամադրումը, 100%-ով տրամադրվել է նաև եվրոպական արտադրության ինսուլինային դեղը, 0-ից 23 տարեկան քաղաքացիներին տրամադրվել են նաև ինսուլինային անալոգներ, ինչպես նաև 0-ից 18 տարեկաններին տրամադրվել է արյան մեջ գլյուկոզայի որոշման թեստերիզներ համապատասխան սարքավորումներով։ Իդեպ շաքարային դիաբետ ունեցող 0-ից 18 տարեկան պացիենտների համար 2021 թվականից ձեռք է բերվում նաև գլյուկագոն դեղամիջոցը, այն հատկապես օգնում է խուսափել հիվանդության ծանր բարդություններից։ Միջայժմ երբեք նախարարություն ձեռք չի բերել, սակայն 21 թվականից ձեռք է բերել և շարունակաբար կսկսի ձեռք բերել և անվճար տրամադրել պացիենտներին։ Շվեյցարական արտադրության անվճար դեղամիջոց է հատկացվել նաև 2021 թվականին հաշվառված կրծքագեղձի քաղցկեղ ունեցող շուրջ 195 պացիենտի, 2022 թվականին հաշվառված նման 225 պացիենտ կա։ Բոլոր նրանք մինչև 65 տարեկան կանայք են, 50%-ը 28-ից 50 տարեկան, ու դեղորայքի տրամադրումը կյանքի փրկության շող է։ 21 թվականին տրամադրվել է ողջ կուրսի համար, բուժման կուրսի համար անհրաժեշտ դեղերը ամբողջությամբ, և դրա արդյունքում մենք ունեցել ենք ապրելության ցուցանիշների բարձրացում, և հիվանդության մետաստազները այլևս չեն արձանագրվում այս երկու տարվա մեջ, քանի որ այդ հիվանդները գտնվում են հսկողության տակ։ 2021-22 թվականներին ապրելության ցուցանիշի բարձրացումը անվճար դեղորայքի տրամադրմանը զուգահեռ նաև հեպատիտ C ունեցող պացիենտների մոտ է գրանցվել։ Շուրջ 1500 հաշվառվածներին նորագույն հակավիրուսային դեղ է տրամադրվել։ Շուրջ 95% հիվանդների մոտ ամբողջությամբ բուժում է արձանագրվել, բուժվել են հիվանդները։ Շնչառական խանգարումներ ունեցող անհաս նորածիններին է նաև առողջապահության նախարարության կողմից անվճար դեղամիջոց հատկացվում։ Արդյունքում նորածինների մահացածության նվազում է գրանցվել։ Պետության կողմից տրամադրվող դեղամիջոցներն օգնում են նաև հիպոֆիզային գաճաճության դեպքում։ Ամբողջ կուրսի համար անհրաժեշտ դեղերի քանակը անվճար է։ Ու այս ամենը հնարավոր է դառնում որակյալ դեղերի ապահովման շնորհիվ։ Առողջապահության նախարարությունից վստահեցնում են, իրենց կողմից տրամադրվող դեղերը մեծամասամբ եվրոպական արտադրության դեղեր են։ Դրանք ձեռք են բերվում դեղագործական շուկայում բավական հայտնի պատշաճ գործունեության հավաստագիր ունեցող կազմակերպություններից։ Իրականացված բանակցությունների շնորհիվ, որի արդյունքում եվրոպական արտադրողները մասնակցել են մեր մրցույթներին և իրականացվել է համապատասխան պայմանագրերի կնքումը։ Ու գլխավոր հարցը դարձյալ քաղաքացիների տեղեկացվածությունն է։ Առողջապահության նախարարությունից իրազեկման ամենատարբեր ձևաչափերով փորձում են քաղաքացիներին տեղյակ պահել հասանելիք անվճար դեղամիջոցների տրամադրման կարգի մասին, հորդորում են հետևողական լինել դեղերի թարմացվող անվանացանկերին ու պահանջել բուժհաստատություններից այն, ինչը պետությունն արդեն գնել է քաղաքացիների առողջությունը վերականգնելու համար։ Առողջապահության նախարարության դեղորայքային քաղաքականությունը առողջության վերականգնման ու կյանքի տևողության երկարացմանն է միտված։